Ուկրաինայի արտգործնախարարը նոր անուն է մտածել Սևծովի համար։ Դմիտրի Կուլեբան ասել է, թե լավ կլինի, որ այն կոչվի ՆԱՏՕ-ի ծով, քանի որ ՆԱՏՕ-ի անդամ երկրները ավելի շատ իրավունքներ ունեն այդ ծովի վրա։ Անհրաժեշտ է ապառազմականացնել Սևծովը եւ այն վերածել ՆԱՏՕ-ի ծովի։ Թուրքիան, Ռումինիան եւ Բուլղարիան ելք ունեն դեպի Սևծով եւ ՆԱՏՕ-ի անդամներ են։ ՆԱՏՕ-ն պետք է ավելի մեծ դեր խաղա Սևծովի անվտանգության հարցում եւ դաշնակիցների հետ ինտեգրի Ուկրաինայի հակաօդային եւ հակահրթիռային պաշտպանությունը։ Կուլեբայի ցանկության վրա միանգամից ջուր է լցրել Կրեմլի խոսնակը։ Դմիտրի Պեսկովն ասել է, որ այդպիսի բան երբեք չի կարող լինել։ Մոսկվայում չեն հասկանում, թե որտեղից Կուլեբայի մտքով կարող էր նման բան անցնել։ Սևծովը երբեք չի կարող լինել ՆԱՏՕ-ի ծով, դա ընդհանուր ծով է, այն պետք է լինի համագործակցության և անվտանգության ծով իր բոլոր ափամերձ պետությունների համար։ Բայց առայժմ ոչ թե համագործակցություն, այլ նոր ռիսկեր են առաջանում ՆԱՏՕ-ի ու Ռուսաստանի միջև։ Դաշնության փոխարտգործնախարար Ալեքսանդր Գրուշկոն նկատել է, որ Ֆինլանդիայի դաշինքին անդամակցումով 1200 կիլոմետրով երկարել է Ռուսաստան-ՆԱՏՕ սահմանը։ Ռիսկերը ցավոք ավելանում են, սա բոլորն են հասկանում։ Օրինակ, Բալթյան տարածաշրջանը ՆԱՏՕ-ի ջանքերով խաղաղ տարածքից վերածվել է ռազմական մրցակցության գոտու։ Ռուսաստանը ամեն կերպ փորձում էր կարգավորել իրավիճակը Բալթիկ ծովում, սակայն Հյուսիսատլանտյան դաշինքը մեր առաջարկներից ոչ մեկը չդիտարկեց։ Հյուսիսատլանտյան դաշինքը ոչ միայն մեծացնում է Ռուսաստանի հետ սահմանը, այլև ըստ միջազգային լրատվամիջոցների իր զինվորներին ուղարկում է Ուկրաինա ռուսների դեմ կռվելու։ Շատ է շրջանառվում հատկապես այն փաստը, որ 17 լատվիացի զինվորականներ են մեկնել Ուկրաինա, ընդ որում չի նշվում նրանց գտնվելու վայրը։ Լատվիայի պաշտպանական գերատեսչությունը հաստատել է, իր զինվորները իսկապես Ուկրաինայում են, բայց նաև շեշտել է, որ նրանք ոչ թե ռազմաճակատում են, այլ ապահովում են իրենց դեսպանատան և որոշ բեռների անվտանգությունը։ Լատվիան իր զինվորականներին ուղարկել է Ուկրաինա հատուկ գործառույթներ իրականացնելու համար, մեր զինվորները մարտերին չեն մասնակցում։ Խոսքը վերաբերում է Ուկրաինայում Լատվիայի դեսպանատան և տարբեր բեռների պահպանության գործառույթներին։ Պաշտոնական Ռիգան չի պարզաբանում, թե ինչ բեռների մասին է խոսքը։ Ռուս փորձագետները չեն բացառում, որ զինվորները ապահովում են Ուկրաինա մտնող արևմտյան զենքերի տեղափոխման անվտանգությունը։ Հասմիկ Սերոբյան, Հայլուր։